Թշնամուտ Հիրախում երասխն է, այս ուղությամբ ադրբեջանցիները սկսել են գրակել հունիսի 13-ից։ Վնասվել են քաղաքացիական մեքենա ու շինություն։ Ադրբեջանական ուժերը կիրառել են տարբեր դրամաչափի հրաձգային զենքեր։ Չորեքշաբթի ադրբեջանցիներն ավելի հեռուն են գնացել, կրակի տակ առնելով օտարերկրյա ներդրումներով կառուցվող մետալուրգիական գործարանը։ Երկու բանվոր վիրավորվել է։ Հնդկաստանի քաղաքացիներ Մուհամմադ Ասիֆը և Միրհասան Սահաջանը բեկորային վնասվածքներով տեղափոխվել են Արարատի բժշկական կենտրոն։ Վիրահատություններն անցել են բարեհաջող։ Միջին ծանրության կյանքին վտանգ չի սպառնում։ Որ շրջանում են վնասվածքները։ Երասխում կառուցվող գործարանի և քաղաքացիական նշանակության շարժական գույքի ուղղությամբ թշնամու կրակոցների դեպքով քնչական կոմիտեում քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ադրբեջանական կրակահերթին նախորդել էր ապատեղեկատվությունը, թե իբր հայկական զինուժն է կրակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Կեղծ լրատվությամբ ադրբեջանն ըստեղության հող է նախապատրաստում նոր ագրեսիայի համար։ Նույն ուղղությամբ թշնամին ակտիվացել է նաև ժամը 13:45-ին հայկական դիրքերի ուղղությամբ կրակելով տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից։ Այս անգամ տուժածներ չկան։ Արտգործնախարարությունը դատապարտել է Բաքվի գործողությունները, նշել, որ Ադրբեջանը թիրախավորված կրակ եւ արել երասխում օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ եւ նպատակ ունի խոչընդոտել Հայաստանի տնտեսական զարգացումն ու օտարերկրյա ներդրումները։ Գնդակոծելով կառուցվող գործարանը, Ադրբեջանը բացահայտ արհամարում է Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանները, մարդու իրավունքներն ու միջազգային իրավունքը։ Երևանը միջազգային հանրությանը կոչ է անում հստակ քայլեր անել սահմանափակելու Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումները և կամայական պահանջներին ուժով հասնելու քաղաքականությունը։ Խորհրդարանում պաշտպանության փոխնախարարը հայտարարել է, որ սահմանին լարվածության որոշակի միտում կա։ Չեմ կարող ասել լայնածավալ գործողությունների վերածվելու, թե ինչ-որ լրացուցիչ էսկալացիային ուղված քայլեր իրականացում, բայց որ սա չի նպաստում բանակցային գործընթացի դրական ընթացքին և սա բացասական հետևանքներ առաջացնում ու վնասում է այդ գործընթացը, դա ակներև է։ Արման Սարգսյանի խոսքով թշնամու ձեռագիրը չի փոխվել, փորձում են փոքր լոկալ խնդիրներ ստեղծել։ Ըստ իմ ունեցած տեղեկությունների, դա կրակոցներ են հեռահար և առաջխաղացման որևէ քայլ տեղի չի ունեցել։ Ամեն դեպքում որևէ խուճապի կարիք չկա, որովհետև մենք ապրում ենք մի տարածաշրջանում, մի երկրում, որը այսպես անընդհատ արդեն կարծես թե սովորել ենք այս լարված իրավիճակում ապրելուն, պետք է լինենք զգոն, ամեն դեպքում վստահ, որ մեր զինված ուժերը և հյուրային ստորաբաժանումները անհրաժեշտության դեպքում համարժեք պատասխան տալիս են ու կտան։ Պաշտպանության փոխնախարարը հույս ունի, որ ադրբեջանական զինուժի այս ապակառուցողական մոտեցումը վերջ կունենա, թեև ընդունում է թշնամու նպատակը լարվածության ստեղծումն է։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։